Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, բավականին ծանր, խիտ օրեր իրադարձություններով լի, բազմաթիվ փողոցներ էին փակվել, ընդդիմությունը վերջնաժամկետ էր ներկայացրել Նիկոլ Փաշինյանին, բայց Նիկոլ Փաշինյանը այդպես էլ չհեռացավ եւ հիմա ընդդիմությունը իր իսկ գործիքներով պայքարում է Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց նախքան այդ հարցերին անդրադառնալը առաջարկում եմ մեր զրույցը սկսենք երեկոյան համացանցը եւ քաղաքագիտական հանրությանը շոկի ենթարկած ըստ էության ձայնագրության հրապարակումից, որից պարզ դարձավ, որ դեռևս 2016 թվականին, եթե չեմ սխալվում, ձայնագրությունը 16 թվականին էր արված, Սերժ Սարգսյանին առաջարկություն է արվել Ալիևի կողմից, առաջարկությունը Լուկաշենկոն էր ներկայացնում, որ 5 միլիարդ դոլարի դիմաց համաձայնվի հանձնել Արցախի 7 շրջանները, ինչին ի պատասխան Սերժ Սարգսյանն ասաց, որ չի կարող բնականաբար համաձայնել այդ առաջարկին եւ պատրաստ է 6 միլիարդ դոլար տալ Ալիևին, եթե նա վերջնականապես հրաժարվի Արցախի 7 շրջաններից, այն շրջաններից, որոնք Նիկոլ Փաշինյանը հանձնեց Ադրբեջանին։ Ինչ է ցույց տալիս այդ ձայնագրությունը, պարոն Թևանյան։ Քաղաքական դաշտում շատ սրընթաց են իրադարձությունները զարգանում եւ փաստորեն ասելիք կա, այս բոլորովին վերջերս է ձեզ մոտ եղել եւ այն ժամանակ հիմնավորել էի, որ երկու կետ կա հանրության մեջ վեճի Նիկոլ Փաշինյանի գործունեության հետևանքները դավաճանության թե անգրագիտության հիմարության հետևանք են։ Նախորդ հաղորդման ժամանակ ես հիմնականում զարգացնում էի հիմարության վարկածը։ Հիմա կարող եմ փաստարկներ ներկայացնել դավաճանության վարկածի օգտին, բայց թե վերջնական որ վարկածի մեջ է տեղավորվում Նիկոլ Փաշինյանի գործունեությունը, ընդ որում ոչ միայն 2.5 տարվա, այլ նաև դրանից առաջվա, միգուցե մենք գործ ունենք, այսպես ասած, միքս տարբերակի հետ, հիմար դավաճանության եւ դավաճանական հիմարության։ Այդ բոլոր հարցերի պատասխանները կստանանք այն հանձնաժողովի գործունեության արդյունքում, որը կձևավորվի անխուսափելի իշխանափոխությունից հետո։ Սա համազգային Նյուրնբերգի արժանի հանձնաժողով պետք է լինի, համարժեք հանձնաժողով, որը պետք է բացահայտի, թե ինչ տեղի ունեցավ, ինչու մենք պետականություն կորցրեցինք Արցախում, ինչու ենք մենք հիմա շագրենու կաշվի պես փոքրացնում Հայաստանի սահմանները, եւ ինչու է անտերության մատնված երկիրը, ինչու է քարոզվում է ամեն ինչը, ինչու է վարվում այդպիսի քաղաքականություն։ Հիմա ասենք դավաճանական վարկածին։ Ես նախ կուզենայի կոնկրետ Նիկոլ Փաշինյանին երկու հարց ուղղել այդ 5 միլիարդի հետ կապված։ Այո։ Պարոն Փաշինյան, արդյոք դուք Ալիևի հետ միջնորդավորված ձևով բանակցել եք Արցախի ազատագրված 7 շրջանները 5 միլիարդ դոլարի դիմաց հանձնելու շուրջ։ Հուշեմ ձեզ, արդյոք այդ բանակցությունները տեղի են ունեցել 2018 թվականի ամռանը եւ աշնան սկզբում, եւս մի փոքրիկ հուշում, արդյոք այդ բանակցությունները տեղի են ունեցել Դուբայում, եւ արդյոք դուք փորձել եք հետագայում ռազմաքաղաքական եւ տնտեսական շրջանակների հետ քննարկել այդ հարցը, արդյոք ձեզ կոնկրետ մարդու կողմից հակադարձվել է, որ այսինչ դավաճանություն եք անում, ինչի մասն է խոսքը, ինչպես կարելի է նման թեմաներ քննարկել, փորձել եք պարզել, հասկանալ դա հնարավոր է թե ոչ, ինչ վարկածներ կարող են լինել, ինչ զարգացումներ կարող են լինել։ Ես կուզենայի, որ դուք թարմացնեք ձեր հիշողությունը եւ ձեր սիրած օդում կախված լուրերը հերքել կամ հաստատել կամ պատմել։ Կրկնեմ 2018-ի ամռանն է դա տեղի ունեցել,
Դուք շատ լավ գիտեք ինչ իմաստն է։ Խոսքը փորձեք հերքել կամ հաստատել Դուբայը հիշեք բանակցությունները։ Սա թող Նիկոլ Փաշինյանը մտածի պատասխանի եւ հատկապես իր նեղ թիմակիցները հասկանան թե ինչի մեջ են մտել։ Ես պատահական հարցեր չեմ տալիս։ Այդ շրջանակների հիմարություն են ունեցել նաեւ անուղղակիորեն իմ ականջին հասցնել այդ ամեն ինչը։ Եվ ես դա ժամանակին էլ եմ իրենց ասել, որ այդպիսի բանը կլինի ստոր դավաճանություն, ուղղակի ինքս չէի պատկերացնում, որ դա այդպես կարող է խորանալ եւ նույնիսկ չեմ հավատացել, որ այդպիսի բանակցություն կարող էր տեղի ունենալ։ Երբ որ այդ ինֆորմացիան ստացա, որ քննարկվում է նաեւ 5 միլիարդ դոլարի դիմաց հանձնելը, անկեղծորեն չէի հավատում, բայց հիշեցնեմ, թե ինչով էր զբաղված Նիկոլ Փաշինյան լրագրողը 98 թվականից հետո, երբ որ ինքը հստակորեն պաշտպանում էր այն քիրվայական գիծը, որը քարոզվել էր մինչև այդ։ Իրենք անընդհատ հիշում եք խոսում են Ղարաբաղը ծախում են։ Ղարաբաղը ծախել ձևակերպումը միշտ եղել է։ Առաջին նախագահի հանդեպ է եղել այդ ուրեմն մեղադրանքը, երկրորդ, երրորդ Նիկոլի հանդեպ է եղել, բայց դա ավելի շատ պատկերավոր ձևակերպում է եղել։ Բառացի նատուրալիստական, որ այ գումարը կվերցնեն եւ ինչ-որ բան կհանձնեն, այդպիսի բան որևէ մեկի մտքով չէր անցնի, բայց այդ մասին անընդհատ խոսում էր Նիկոլ Փաշինյանը։ Եթե մարդը մի բանի մասին խոսում է, նշանակում է դա իր մտքով կանցնի։ Եվ եթե ինքը ունենում է ուրեմն այդ լիազորությունները, որ իր ասածները կյանքի կոչի, ինքը կարող է դրան գնալ։ Ես իհարկե կոնկրետ այսպես ասած գործարքի ականատեսը չեմ եղել, բայց ես հավաստիացնում եմ ձեր այդպիսի քննարկում եղել է։ Եվ այդ ինֆորմացիան ես ունեի եւ մեր հիմնադրած կայքը նաեւ ակնարկներով եւ հարցերով անընդհատ հնչեցնում էր դրա մասին, իշխանությունից ոչ մի արձագանք։ Բայց կրկնեմ, այս վարկածը պետք է հաստատվի հանձնաժողովով եւ քննվի հետագայում։ Որ մենք հասկանանք, ես անկեղծորեն կուզենայի, որ դավաճանության վարկածը հերքվեր, որովհետեւ հայ ժողովրդի համար շատ ցավալի կլինի, եթե պարզի, որ մենք այս խայտարակ պարտությունը ի սկզբանե դավաճանական սցենարի արդյունքում ենք ունեցել։ Ես անկեղծորեն կուզենամ, որ հիմարության վարկածը հաստատվի։ Ուրիշ վարկած չի կարող լինել։ Չի կարող ուղղակի։ Ինչ կապ ունի Բոլթոնը սրա հետ։ Հիմա Բոլթոնի մասին եք դուք հարցնում, նախորդ հաղորդման ժամանակ հիշում եք, ես խոսեցի եւ մենք հիշեցրեցինք, որ ես 2 տարի առաջ անընդհատ խոսում է այդ մասին։ Հիմա եկեք քաղաքական դետեկտիվը խճանկարի տեսքով հավաքենք։ Ինչ է անում Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց հետո։ Անմիջապես սկսում է իր արամեր հայտարարություններ անել, որից դիվանագիտական փակուղի է մտցնում բանակցային գործընթացը։ Շատ արագ իր իշխանության գալուց հետո այստեղ է հայտնվում Ջոն Բոլթոնը, այն ժամանակվա ԱՄՆ նախագահի խորհրդական անվտանգության հարցերով։ Ջոն Բոլթոնը Ամերիկայի Միացյալ Նահանգների թիվ 1 թուրքամետ գործիչն էր։ Իհարկե հետագայում ինքը աշխատանքից դուրս եկավ։ Եվ պրո-հրեական ամենահզոր լոբիստներից մեկը։ Եվ պատահական չէ, որ Տրամփի վարչակարգը պրո-իսրայելական ամենահզոր որոշումները կայացրեց։ Այնպիսի որոշումներ, որ աշխարհի ներդեմ եւ այլն։ Ուրեմն այս գործիչը գալիս է Հայաստան։ Հայաստանում հայտարարում է, որ հայերը պետք է ազատվեն կարծրատիպերից։ Պատմության կաղապարներից։ Այսինքն հայ-ռուսական հարաբերությունները պետք է չեղարկվեն, Հայաստանը պետք է հրաժարվի ցեղասպանության հետապնդման հարցից եւ ըստ էության պետք է միանա հակաիրանական, հակառուսական կոալիցիային։ Ինչը դրանից հետո հայտարարում Նիկոլ Փաշինյանը անմիջապես հայտարարում է, որ չի բացառվում, որ Իրանի հետ սահմանը կարող է փակվել։ Հաջորդը ինչ էր իրենից ներկայացնում Բոլթոնի ծրագիրը։ Ըստ այդ ծրագրի ռուսական ռազմաբազան պետք է այստեղից դուրս գար, Թուրքիան պետք է դառնար այս տարածաշրջանի գլխավոր եւ միակ խաղացողը, Ադրբեջանը հակաիրանական կոալիցիային միանալու համար պետք է ստանար Արցախը ամբողջությամբ, Հայաստանը պետք է ստանար փող հակաիրանական եւ հակառուսական կոալիցիային միանալու համար։ Հիմա նայենք դրանից հետո ինչ կատարվեց։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը սկսեց ինտենսիվորեն քարոզել խաղաղություն, հիշում եք, մենք ժողովուրդներին պետք է պատրաստենք խաղաղության եւ այլն։ Լուծումը պետք է բավարարի երեք կողմերին։ Իր կինը
Դարձավ այսպես կոչված խաղաղության աղավնին, ձուլենք փամփուշտները, սարքենք զարդեր, Մեհրիբանին եմ հրավիրում Արցախ մուղամ լսելու եւ այլն, իրենք ամբողջությամբ այսպես կոչված պացիֆիստական խաղաղասիրական քարոզ տարան, այն դեպքում, երբ որ զուգահեռաբար Ադրբեջանում միլիտարիստական հայտարարությունները ուժգնանում էին, եւ ես մեկ դեպք հիշեցնեմ, Դավոսում տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպումից անմիջապես հետո հնչում է Բոլթոնի զանգը, զանգ Ալիևին, զանգ Փաշինյանին։ Ալիևի հետ այդ հեռախոսազրույցի հաղորդագրության մեջ կա հետևյալ տեքստը, որ Ալիևի հետ քննարկել են տարածաշրջանային անվտանգության հարցերը եւ Արցախի խնդրի լուծման հարցերը։ Փաշինյանի հետ հեռախոսազրույցի հաղորդագրությունը հրապարակային հետևյալն էր, որ Փաշինյանի հետ քննարկվել է, պատկերացնում եք Ալիևի հետ զրույցից հետո, Հայաստանի սոցիալ-տնտեսական զարգացման խնդիրներին առնչվող հարցերը եւ ԱՄՆ վերահաստատում է իր հանձնառությունը աջակցել Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Փողը։ Դա ըստ էության ծրագիր էր փող տարածքների եւ բաց կոմունիկացիաների դիմաց։ Եթե նկատել եք այս փաստաթղթի մեջ խոսակցություն կա բաց կոմունիկացիաներ, Փաշինյանի նշանակած նոր էկոնոմիկայի նախարարը խոսում է Թուրքիայի հանդեպ բացվել եւ այլն, Ադրբեջան կոմունիկացիա, ոչ մի կոմունիկացիա չկա, Մեղրին են ուզում գրանվեն։ Հիմա գնանք առաջ։ Ուրեմն Փաշինյանի հետ փողերի մասին եւ Ալիևի հետ Արցախի մասին։ Տպավորությունն այնպեսին է, որ քավորը վերահաստատում է իր քավորությունը։ Դրանից անմիջապես հետո հիշեք ժամանակահատվածը 2018-19 թվականներ, դա պատմական այն փուլներ, երբ որ ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացած էր Վենեսուելայի վրա, Վենեսուելայի իշխանական process-ների վրա, ցնցումներ էր Ռուսաստան-ԱՄՆ միջազգային սկանդալներ եւ այլն, բայց հանկարծ ու հայտնվում է Թաթերաբեմում Սորոսը, հայտնի, եւ հայտարարում, որ մենք պետք է աջակցենք Հայաստանում դեմոկրատիայի զարգացմանը։ Թե ինչպես է Սորոսը աջակցում դեմոկրատիայի զարգացմանը, մենք գիտենք, այսինքն պետք է քայքայել Հայաստանի պետականության սաղմերը, ինստիտուտները, քայքայել այն ազգային դիմադրության սաղմերը, որոնք կան, եւ հասցնել նրան, որ այսպես կոչված խաղաղություն լինի, այսինքն հանձնվի տարածքները։ Հիմա հետ վերադառնալով, ավելի հետ։ Թուրքական հատուկ ծառայությունները 94 թվականից սկսած եւ հատկապես 98 թվականից սկսած աշխատել են Հայաստանը ներսից քայքայելու եւ Հայաստանը ներսից գրավելու շուրջ։ Ըստ էության Հայաստանում ձևավորվել է թուրքական 5-րդ շարասյուն, որոնք հանդես են եկել այսպես կոչված արևմտամետների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, բնապահպանների, այսպես ասած ծռական ազգայնականների եւ այլն, սրանք բոլորը թուրքական 5-րդ շարասյան ներկայացուցիչներն են, որոնց խնդիրը եղել է հետեւյալը։ Առաջին, վարկաբեկել Արցախյան հաղթանակներն ապահովված ռազմաքաղաքական գործիչներին, վարկաբեկել բանակը, տարածել եւ խորացնել հայաստանցի Ղարաբաղցի հակասություն, խորացնել հակառուսական քարոզչությունը, հասնել նրան, որ ռուսական ռազմաբազան դուրս բերվի Հայաստանից, տարածել այն թեզը, թե իբր Ղարաբաղը խոչընդոտ է Հայաստանի տնտեսական զարգացման եւ մարդկանց բարեկեցության համար, տարածել այն թեզը, որ Ղարաբաղը զիջելով կարող ենք լավ ապրել, այսինքն Սերգոջան կարող է լավ ապրել, տարածել այն թեզը, որ Հայաստանին պետք է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում ի հեճուկս Ռուսաստանի եւ ի հաշիվ հայ-ռուսական հարաբերությունների։ Հիմա դուք նայեք այն մարդիկ, ովքեր տարիներ, տասնամյակներ շարունակ այդ քարոզը տարել են, իրանք հայտնվեցին իշխանության մեջ։ Եվս մեկ խճանկարայի աղյուսակ է, այսպես աղյուսիկ դնեմ մեր ընդհանուր քաղաքական դետեկտիվի մեջ։ Հիշում եք ինչ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, երբ որ իր սրտով որոշում չէր կայացրել դատարանը։ Ասեց Ղարաբաղում կան դավադիր ուժեր, որոնք կարող են պատերազմ հրահարել, տարածքներ հանձնել, որպեսզի վարկաբեկեն կառավարությանը։ Նման բան
կարող էր անցնել միայն այն մարդու մտքով, ով փորձելու էր այդպիսի ծրագիր իրականացնել եւ նախապես հայտարարում էր այդ մասին, որպեսզի իրեն ալիբի ապահովի։ Ամենապրիմիտիվ բուլղարային այդ ուրեմն կրիմինալիստիկայի հեղինակները, ամենապարզունակ այդ Շերլոկ Հոլմսի կարդացածները, այդ դետեկտիվների, գիտեն որ դա պարզունակ տրյուկ է, այսպես ասած։ Դու ասում ես մի բան, գողը ամենաբարձրն է գոռում բռնեք գողին։ Ինքը ասում էր մի բան, որը եղավ։ Բայց դա Ղարաբաղի դավադիրները չէին։ Հիշում եք պատերազմի առաջ օրվանից ասում են դավաճաններ կան։ Այո։ Եղբայր ինչ գիտեք դավաճան։ Դավաճանները դուք եք եղել, դուք կանգնեցրել եք ամբողջ զորահավաքը եւ Հայաստանի կանոնավոր բանակը վերածել եք էրատոների, վերածել եք ջոկատների, որոնք Գորիսի մերձակայքում սելֆիներ էին անում, բայց ձևակերպում են, որ գնում են հերոսական պայքարի։ Դուք հայկոների եւ կոկորդիլոս գենաների ջոկատներ եք ձևավորում եւ ուղարկում եք իբր թե ռազմաճակատ։ Չկա այդպիսի բան, Արարատի մարզում են եղել, հետո գնացել են 2 օր սելֆի են արել։ Մենք բոլորս դա գիտենք։ Եվ մի շտրիխ էլ ավելացնեմ, այդպես ասած, այդ վարկածի մեջ բազմաթիվ հրապարակումներ եղան, կոնկրետ հայտարարություններ եղան այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը իր թերթոնը, հայկական ժամանակը աշխատացրել է կամ փող է վերցրել, հոդված է գրել, կամ փող է վերցրել, որպեսզի հոդված չգրի։ Հիմա եթե մարդը փողով հոդված գրող է, ինչի պիտի քննության առարկա չդարձնել փողով հողեր տալը։ Մանավանդ որ փողի առաջարկանողը մնացել էր Ալիևը։ Եթե Սերժ Սարգսյանին են առաջարկել փող, այդ առաջարկողը մնացել է, այդ փողն էլ չի կորել։ Ուրեմն դա նշանակում է, որ մենք հետագայում պետք է հարցեր կան, ուրեմն հասկանանք այդ մարդկանց ֆինանսական շարժը, թույլ չտանք, որպեսզի նրանք դուրս գան Հայաստանից։ Դրա համար պետք է այս խճանկարի մեջ շատ սարսափելի բան կա։ Գիտեք, հայոց պատմությունը ինքը նաև ոչ միայն հերոսական գործողությունների շարք է, այլ նաև դավաճանությունների շարք։ Մենք Պետրոս Գետադարձ ենք ունեցել եւ այլն։ Ես անկեղծ անձնական ողբերգություն կապրեմ, եթե պարզվի, որ դավաճանության վարկածը 100%-անոց է։ Բայց դա քննությունը կպարզի։ Դա կպարզի հաջորդ իշխանությունը, բացառապես հաջորդ իշխանությունը։ Դրա համար պետք է որ Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Հիմա տեսեք, միասնական տեխնացուն ընդդիմադիրների Վազգեն Մանուկյանն է, իդեպ այսօր էլ ամենայն հայոց կաթողիկոսը Արաման եւս կոչ արեցին, այսինքն հոգեվոր դասը եւս կոչ է անում Նիկոլ Փաշինյանին, որ անցնցում հեռանա։ Հիմա ընդդիմության միասնական տեխնացուն Վազգեն Մանուկյանն է։ Նախ ինչու Վազգեն Մանուկյանը այդուհանդերձ թեպետ բացատրություններ հնչել են, բայց ես տեսնում եմ, որ հանրության շատ շրջանակների մոտ դեռևս ընկալելի չէ ինչու Վազգեն Մանուկյանը։ Ինչու Վազգեն Մանուկյանը եւ ինչ խնդիրն է պետք է լուծի ի վերջո։ Տեսեք, Վազգեն Մանուկյանը այն կոմպրոմիսային ֆիգուրն է, իդեպ դա իր կյանքում արդեն երկրորդ անգամ է լինում։ 96 թվականին էլ այդ կեղծված նախագահական ընտրություններից առաջ ինքը դարձավ միասնական տեխնացու։ Եվ իր առաքելությունը մենք գիտենք իր լիդերությունը նաև Ղարաբաղ կոմիտեում եւ Ղարաբաղյան շարժման ժամանակ 88-ից սկսած։ Վազգեն Մանուկյանը հիմա կոմպրոմիսային տեխնացու է։ Իդեալական տեխնացուներ չեն լինում որևէ տեղ, որևէ ժամանակում։ Իդեալական տեխնացու օրինակ 18 թվականին դարձավ Նիկոլ Փաշինյանը, մենք տեսանք թե ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն վախեցեք իդեալական տեխնացուներից։ Եվ ի վերջո մենք ամուսնության կամ կնության առաջարկ չենք անում քաղաքական գործիչներին, նրանցից չենք պատրաստում ամուսնանալ, որ բոլոր դետալները քննեն։ Մենք նայում ենք այսպես ասած կոմպրոմիսների բոլոր են կետերը, բոլոր դրական եւ բացասական կետերը քննարկում ենք, որոշում ենք այդպիսի ֆիգուրի առաջադրել։ Ուրեմն ինքը գալիս է 1 տարով։ Իր անցած կենսագրությունը, իր կենսափորձը, իր հնարավորությունները մեզ թույլ են տալիս ենթադրելով, որ ինքը 1 տարում շատ կարևորագույն ֆունկցիաներ կկատարի։ Առաջինը կկազմակերպի եւ կպլանավորի արտահերթ խորհրդարանական ընտրությունները, այսպես ասած հաջորդ խորհրդարանական ընտրությունները։ Երկրորդը հասարակության մեջ թույնի ու ատելության մթնոլորտը դուրս կգա, շատ կարևոր է։ Այո, չափից դուրս շատ է։ Երրորդը պետք է բացահայտվի եւ հրապարակայնացվի այդ թուրքական գործակալական ցանցը։ Առանց այդ գործակալական ցանցի բացահայտման մենք դեռևս շարունակելու ենք վտանգել մեր երկիրը։
Մի ճշտում, դա նույն սորոսական ցանցն է, դա է պայմանական սորոսական, ես անունը դնում եմ սորոսա-թուրքական շրջանակներ, որոնք իդեպ հիմա կտրուկ դեմ են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Այդ մասին մենք խոսենք, ինչու են դեմ, ովքեր են դեմ։ Վազգեն Մանուկյանի պարագան շատ կարևոր է, որ ինքը հետագայում պարտավորվում է չմասնակցել ընտրություններին, այսինքն ինքը գարանտ է կանգնում, որպեսզի ընտրությունները ազատ եւ արդար լինեն։ Եվ ամենակարևոր ընթացիկ խնդիրը որ կա, հիմա մեր պետությունը անտերության է մատնված։ Բառից բուն իմաստով։ Սյունիքում ժողովուրդը եւ գյուղապետը, քաղաքապետը եւ այլն իրենց ուժերով հիմա պայքարում են, որպեսզի Հայաստանի սահմանները գծվեն։ Ադրբեջանցիները ներխուժում են զորքով, ասում են սա մեր սահմանն է, GPS-ով, ասենք գծված ինչ-որ սահման, դեմարկացիոն գծեր են քաշում, մերոնք անպաշտպան կանգնած, երկրում անիշխանություն է, անտերություն է, ժողովուրդ։ Ճիշտ հասկացեք։ Իշխանություն չկա, Նիկոլ Փաշինյանը բացառապես զբաղված է իր աթոռի խնդիրներով, անտերության է մատնել ժողովրդին։ Այդ պարագայում պետք է գա մարդ, ով նաև այն փաստաթղթերը, որոնք հայտարարությունը, որ ստորագրվել էր եռակում, իր մեջ բանակցային գործընթաց է պարունակում։ Նիկոլ Փաշինյանը չի ուզում եւ չի կարող բանակցել հայանպաստ որոշումներ կայացնելու համար։ Ինքը չի կարող, ինքը Ալիևի կողմից դարձել է ծաղրի առարկա եւ դեպ ուշադրություն դարձրեք։ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է պատասխան տալ անգամ Facebook-յան որևէ fake-ի, բայց մի հատ թթու խոսք չի ասում Ալիևի հասցեին։ Ըստ երևույթին Ալիևն ու ինքը ինչ-որ բան գիտեն, որը խանգարում է իրեն պատասխանել Ալիևին։ Ինքը հայհոյում է բոլորին, Հայաստանի ղեկավարներին, քաղաքական գործիչներին, ժողովրդին, հատվածին, որ իրեն չի ընդունում, բոլորին։ Բայց Ալիևի հանդեպ ոչ մի ծպտուն, ոչ մի թթու խոսք, միայն քծնանք կամ լռություն։ Իսկ կարող եմ ենթադրել կամ ողջամիտ կասկած հայտնել, որ ինչ-որ բան է տեղի ունեցել, դա միայն գործարքի դեպքում է, ընդ որում ստոր գործարքի դեպքում է, լինի, երբ որ մի կողմը գիտի, որ ինքը ստորություն է արել, իսկ մյուս կողմը ասում է, որ ես քո ստորությունը կարող եմ բացահայտել։ Պատերազմի այդ գիշերը հարցազրույց ձայնագրվեց, եթեր չգնաց։ Իրականում ես ձեզ ասեմ, եթե բուն պատերազմի սկիզբը մենք նայենք, տեղի ունեցավ սադրանք, այսինքն Նիկոլ Փաշինյանը 2.5 տարի սադրում էր պատերազմ։ Ընդ որում թուրքերը դրան ամեն կերպ նպաստում են, Թուրքիան։ Ալիևը փորձում էր ամեն կերպ խուսափել այդ պատերազմից, որտեղ իր համար ռիսկ էր տեսնում։ Երբ որ Տաուշյան մարտերը տեղի ունեցան, դա սադրանքի վերջին կետն էր արդեն։ Սադրանք որ առումով, որ Նիկոլ Փաշինյանը դրանից մի մեծ փուչիկ փչեց եւ ասեց, որ ես հաղթել եմ պատերազմում Ադրբեջանի դեմ, դա համեմատեց Ապրիլյանի հետ, որի արդյունքում Թուրքիան իր ներկայացուցիչներին հանեց փողոց Բաքվում։ Հիշում եք, Բաքվում ինչ ցույցեր սկսեցին Ալիևի հրաժարականի պահանջով։ Եվ պահանջով, որ կամ հրաժարական է տալիս, կամ պատերազմ է սկսում։ Այսինքն Թուրքիան տեսավ վերջին շանսը, որ կարող է Ադրբեջանի ձեռքերով հարձակվել Հայաստանի վրա եւ Ռուսաստանին նաեւ վնասել։ Այս առումով այդ սադրանքը աշխատեց։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը սադրեց։ Հիմա ես ուզում հասկանալ, մեր ժողովուրդը տարբեր տարիներ ասել է, որ չգիտեմ, ադրբեջանցիները խոտակեր ժողովուրդ են, ոչխար են, այդպիսի իմիջով են, ինչ է ներկայացնում։ Այդ ձեր նկարագրած խոտակեր ոչխար ժողովուրդը մեր ֆոլկլորի մեջ հայտնի։ Չնայած ես չեմ սիրում այդպիսի ձևակերպումներ։ Հələ պատկերացնենք մի պահ իրանք Կիրովաբադն ու Բարդան կորցրել էին։ Քանի րոպե կմնար Ալիևը իր աթոռին։ Մարդը անասունից տարբերվում է ի թիվս այլ հատկանիշների, ամոթի եւ արժանապատվության զգացումով։ Եթե Նիկոլ Փաշինյանը ամոթ ունենար եւ որոշակի ռիսկ, իրենց բառերով ասած դուխով լիներ, այս խայտարակ կապիտուլյացիայից հետո պետք է ինքնասպան լիներ։ Իսկ եթե վախկոտ է, պետք է հրաժարական տար։ Բայց պարզվում է, որ ինքը ոչ այդ մի հատկանիշն ունի, ոչ մյուս հատկանիշն ունի։ Եթե ինքը ֆիզիկական բռնությունից է վախենում, անձամբ ես ամեն ինչ կանեմ, որ ինքը ֆիզիկական բռնության չի ենթարկվի։ Ինքը լիքը բաներ ունի ասելու, ինչ ֆիզիկական բռնության մասին է խոսքը։ Ոնց կարելի է իրան թույլ տալ, որպեսզի ինքը Քադաֆի լինի։ Ես դեմ եմ այդ ցնցումներին։
Իսկ կարծում եմ, որ ինքը ողջ եւ առողջ պետք է հայ ժողովրդին։ Իհարկե հրաժարական տված կարգավիճակում։ Մյուսը։ Ինչ վերաբերում է արժանապատվությանը։ Ես հիմա նորից մի բան, այսպես ասած, երրորդ կողմին, այսինքն հերոստատիտողին դիմեմ, հարգելի հայրենակիցներ, ես հատկապես դիմում եմ նրանց, ովքեր 2018-ին դուրս էին եկել փողոց, ուզում էին փոխել իրենց կյանքը դեպի դրականը եւ հիմա էլ շարունակում են մնալ իրենց որոշման գերին այն առումով, որ չեն ուզում հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Ես ձեզ հետ միասին կողմ եմ եղել 2018-ին մեր կյանքը դեպի դրականը փոխելուն։ Բայց դեպքերի զարգացումը ցույց տվեց, որ մենք սխալվել ենք անձի առումով, Նիկոլ Փաշինյանի առումով, ոչ թե մեր որոշման առումով, որ մենք ուզեցել ենք դեպի դրականը փոխել։ Բայց սխալվելը մեղք չէ։ Մեղքը սխալը չընդունելը եւ սխալը չուղղելն է։ Եկեք միասին իրար հետ ուղենք մեր սխալը։ Ինչպես ասում եմ, մենք ծնել ենք, մենք էլ պետք է հեռացնենք։ Ժողովուրդն է ձևավորել իշխանություն, ժողովուրդն էլ պետք է նոր ձևով իր իշխանությունը ձևավորի։ Ես դիմում եմ իմ բոլոր ուսանողներին, որոնք ես դասավանդել եմ եւ պոլիտեխնիկում եւ Սլավոնական համալսարանում։ Ես դիմում եմ մեր բոլոր համակարգացիներին, եկեք արժանապատվության քայլ կատարենք։ Եկենք մենք մեր գլխի տերը դառնանք ու փոխենք այս իրավիճակը։ Չի կարելի գերի դառնալ այն որոշմանը, որը մենք կայացրել ենք եւ մեզ հանգեցրել է կրախի։ Այս առումով ես կարծում եմ մենք արժանապատվության քայլ ենք կատարում, ոչ միայն քաղաքական։ Այսինքն Վազգեն Մանուկյանը կոմպրոմիսային մեր ֆիգուրն է։ Հետագայում, երբ որ կլինեն նոր ընտրություններ, մեկը կընտրի X տեխնացուին, մյուսը Y տեխնացուին, ամեն մեկը իր քաղաքական նախասիրությամբ կկատարի իր գործունեությունը, իր ընտրությունը։ Բայց այս պահին մեզ փոփոխություն է պետք, որովհետեւ ամբողջ աշխարհը հետևում է մեզ հիմա։ Այդ թվում եւ առաջին հերթին Թուրքիան։ Թուրքիան գիտի չէ իր գործակալական ցանցը։ Թուրքիան գիտի չէ ինչով է զբաղվել։ Հիմա իրանք հետևում են։ Պատերազմը հիմա շարունակվում է ռուսների միջամտությամբ, պատերազմի ակտիվ փուլը դադարեցվել է։ Թուրքերը դժգոհ են մնացել այդ պատերազմից, որովհետև Թուրքիայի համար, ի տարբերություն Ադրբեջանի, այդ պատերազմը ոչ թե Արցախի, այլ Սյունիքի, Մեղրիի համար էր։ Թուրքիան չի հասել մինչև վերջ այդ նպատակին։ Թուրքիան դրա համար ինչ խնդիր է լուծում։ Հիմա տեղափոխել է պատերազմը հիբրիդային տեսք է ստացել, տեղափոխել է քաղաքական տեղեկատվական դաշտ։ Եվ Հայաստանում փորձում են պահել Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն նրանք ովքեր կողմ են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը մնա, նրանք ակամայից կամ գիտակցաբար աշխատում են Թուրքիայի օգտին, որովհետև շատ լավ հասկանալի է, որ կապիտուլյանտը չի կարող ներկայացնել հայկական շահերը։ Դրա համար Վարդենիսում էլ առաջ կգան, Սյունիքում էլ առաջ կգան թուրքերը ադրբեջանցիների հետ։ Հետո վաղ կարող պարզվի Երևանի համար պետք է պայքարենք։ Այսինքն մենք սպասում ենք, որ թուրքը մտնի մեր տուն։ Ինչպես կարելի է դա թույլ տալ։ Հետևաբար փոփոխություն է պետք, որպեսզի այս խայտարակ եղած մարդը չներկայացնի Հայաստանը եւ կարողանա բանակցել գերիների հարցը։ Եվ ես մի հատ կարևոր բան եմ ուզում ասել, մենք դեկտեմբերի 10-ին խայտարակության միջոցառման ենք ականատես լինելու։ Տեղյակ են արդյոք մեր հասարակության ներկայացուցիչները։ Բաքվում տեղի է ունենալու հաղթական շքերթ, որտեղ ներկայացված է լինելու նաեւ հայկական ուրեմն տանկեր եւ այլն, որոնք գրավվել են պատերազմի ժամանակ։ Խոսակցություն կար իհարկե որ գերիներին էլ են ուզում քայլեցնել, բայց ոնց որ միջազգային կառույցները դա թույլ չտվեցին, հիմա տեսնենք ինչ պատկեր կլինի։ Սա ամոթն է մեր։ Ուրեմն մենք միակ շանսը մեր արժանապատվությունը մեր դեմքը փրկելու թույլ չտալ, որպեսզի Բաքվի այդ շքերթին այստեղից որպես վարչապետ միանա նաև Նիկոլ Փաշինյանը։ Չի կարելի դա թույլ տալ։ Նիկոլ Փաշինյանը կառավարության շենքում դա Ադրբեջանի թագն ու պսակն է հաղթանակի։ Ուրեմն դա թույլ տալ որևէ կերպ չի կարելի։ Հիմա ապա կենտրոն պայքար է սկսվել, փողոցներ են փակվում, ամեն օր Նիկոլ Դավաճան կոչերն են հնչում։ Ինչ զարգացումների սպասել, պարոն Թևանյան, այդուհանդերձ։ Ես կարծում եմ, որ բողոքի գործողությունները կա տեսակետ, որ հնարավոր է Փաշինյանը քաղաքացիական պատերազմի գնա։ Տեսեք, քաղաքացիական պատերազմի գնալու ռեսուրսից իրեն պետք է զրկել։ Ես հավատում եմ, որ ինքը ամեն ինչի պատրաստ է։ Ինքը որտեղ եղել է արյուն ավերածություններ կրախ։ 2008-ի մարտի 1-ը արդեն ակնհայտորեն
Արդեն բացահայտորեն պարզ է, որ ինքն է կազմակերպել եւ այդ մասին, չգիտեմ, հասկանալով կամ չհասկանալով, ասաց նաեւ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը իդեպ խորամանկաբար դրդում է Նիկոլ Փաշինյանին քաղաքացիական բախումների։ Երբ որ մենք խոսենք թե ովքեր են կողմ իրեն, ես կներկայացնեմ ով ինչ մոտիվներ ունի, բայց քաղաքացիական բախումների դրդելու լավագույն տարբերակը համաժողովրդական լայն ընդվզման գործողություններն են, որովհետեւ մենք խաղաղ անցնցում փոփոխություն իրականացնենք, Նիկոլին պետք է մեծ ցնցումներ, մեծ Հայաստան։ Ուրեմն հետեւաբար մենք պետք է ամեն ինչ անենք, որ դա չլինի։ Նիկոլ Փաշինյանի ավերածությունների եւ արյան հակվածությունը երևաց եւ կորոնավիրուսային պատերազմի ժամանակ եւ այս պատերազմի ժամանակ 5000-ի կարգի զոհ եւ 10-12000 վիրավոր անհետ կորածներ եւ այլն ինքը կարճած է աթոռից, բայց ես ենթադրում եմ, որ վախից է կարճած։ Բացի այդ, իր արտաքին գործընկերները, նրանք ովքեր որ տանում էին, այսպես ասած, ժողովրդին նախապատրաստում էին խաղաղության, իրենից միգուցե պահանջներ ունեն եւ ճնշում են, որպեսզի ինքը չհեռանա, որովհետեւ ինքը դեռ մինչեւ վերջ չի հասել, ինքը ավարտին չի հասցրել գործընթացը։ Այդ գործընթացը պետք է ավարտվեր Սյունիքի կորստով։ Արցախյան պատերազմի դադարեցումը Պուտինի կոշտ եւ ուղղակի միջամտությամբ կանգնեցրեց թուրքական այդ նախագիծը, համաձայն որի իրենք մեղրիով պետք է ճանապարհ ստանային։ Հիմա բայց այդ հարցը դեռևս օդում կախված է մնացել եւ Թուրքիան իր գործակալական ցանցով փորձում է պահել Փաշինյանին եւ եթե մենք հիմա թվարկենք ովքեր են կողմ, որպեսզի Փաշինյանը մնա, բացի իր նեղ խմբակից եւ մի քանի հոգի այդ մոլորյալ աջակցիչներից իր ընտանիքից եւ այն հասկանալի է, բացի իրենից կողմ են նախ եւ առաջ Ալիևը եւ Էրդողանը։ Պատկերացրեք Ալիևի վիճակը, երբ որ ինքը բանակցում է, ասենք ԵԱԿ ֆորմատով կամ այլ ֆորմատով, մեկի հետ ում անվանել է հարփած ծաղրացու, ձեռ է արել, կլիպներ են նկարել։ Մեր ժողովուրդը երևի տեսել է այդ կադրերը, երբ որ գերիների հետ ինչպես են վարվում, այնտեղ հումորային հաղորդումներ են մտել Փաշինյանի կերպարով եւ մեր ժողովրդին են ձեռ առնում, մտել են հաղորդումներ տարբեր տիպի, կարիկատուրաներ են սարքում, ասում են եկեք տարվա մարտ տանք Ադրբեջանում Նիկոլին, եկեք Նոբելյան մրցանակի արժանացնենք։ Այսինքն այդ խայտառակ կերպարը հիմա մեզ Հայաստանը ղեկավարում եւ մեզ ուղղակի ազգային արժանապատվության նվաստացման ենթարկելու գործընթաց է դա։ Կողմ Էրդողանը, ինչու, որովհետեւ իրենք գիտեն, որ Նիկոլի միջոցով հնարավոր է իրականացնել իրենց ծրագիրը ավարտին հասցնել։ Կողմ է Լևոն Տեր-Պետրոսյանը, որովհետև երկու պատճառ կա։ Մեկը, որ անձնական ֆակտորով ինքը չի ուզում, որ Վազգեն Մանուկյանը լինի, հասկանալի պատճառներով, եւ երկրորդը քաղաքական ինքը հասկանում է, որ այն քաղաքական կոդը, որի ներկայացուցիչն էր նաեւ ինքը, Նիկոլ Փաշինյանը եւ այլն, որի համար իրենք պայքարում են 2008 թվին գալու համար, այդ քաղաքական կոդը ոչնչացվելու է քաղաքական դաշտից, որովհետև դա մեզ տարել է դեպի պարտության։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ պարտության գաղափարախոսի, կապիտուլյացիայի գաղափարախոսի հոգեզավակն է եւ բնականաբար հոգեհայրը անհանգստացած է իր հոգեզավակի ճակատագրով, բայց նախ եւ առաջ իր սեփական կաշվով է անհանգստացած։ Կտրուկ դեմ են Սորոսա-թուրքական շրջանակները։ Ինչ են առաջարկում նրանք եւ ես կուզենայի, որ մեր ժողովուրդը ուշադրի լիներ եւ ուշադրություն դարձներ, թե ինչ բանաձևեր են նրանք առաջ քաշում։ Իրենք ասում են, այո, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, որովհետեւ հասկանում են, որ չեն կարող ասել չէ պետք է մնա։ Հիմա պոպուլյար չի, որ Նիկոլ Փաշինյանը մնա, որովհետև կապիտուլյացիա է տարել։ Բայց թող հառնա 6 ամսից, 1 տարուց։ Ինչու՞։ Որ Թուրքիան ու Ադրբեջանը հասցնեն այդ 6 ամիս 1 տարուց երկրորդ պատերազմ արդեն Հայաստանի դեմ իրականացնել։ 1. Հայաստանի տնտեսությունը վերջնականապես կազմալուծել, որովհետև պարզ է, որ Նիկոլ Փաշինյանի օրոք $10 ներդրում չի լինելու Հայաստանում։ Ուզում են Նիկոլ Փաշինյանը մնա, որ շարունակի իր հիմար կամ դավաճանական քայլերը, որը ավելի լուրջ խնդիրներ կհասցնի Հայաստանի դեմ։ Արդեն թուրքական անօթաչուները Երևանի գլխին կգան։ Ուրեմն այս շրջանակներին 6 ամսից 1 տարին պետք է որպեսզի իրաց ծրագիրը կյանքի կոչեն, իսկ եթե դա Նիկոլի ձեռքերով հնարավոր չլինի, իրենք փորձեն վերախմբավորվել այստեղ եւ փորձեն մասնակցել ազգային ժողովի ընտրություններին, որպեսզի նորից վոտատեղ ունենան Հայաստանի ազգային ժողովում։ Իրենք այդ վոտատեղը փոքրիկ չափով իդեմս Նիկոլ Փաշինյանի ստացել էին ելք դաշինքի միջոցով 2017 թվականին
եւ ոչ միայն Նիկոլի, մի քանի հոգի այդ կարողացել էին ներդնել։ Հիմա ուզում են ստանալ այդ վոտատեղը այլ տեսքով։ Ահա թե ովքեր են դեմ Էրդողան, կրկնեմ, Ալիև, Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ եւ Նեղ շրջապատ, գումարած Սորոսա-թուրքական շրջանակներ։ Սրանցից դուրս Հայաստանի շահով առաջնորդվող որևէ անհատի, որևէ քաղաքական շրջանակի համար ընդունելի չի։ Հասարակությունը դեմ է Նիկոլ Փաշինյանի մնալու։ Ես կարծում եմ, որ նրանք, ովքեր մի փոքր տարբերվում են այլ շնչավորներից, չեն կարող դեմ չլինել։ Ես հասկանում եմ, գիտեք, կա շրջանակ մարդկանց, ովքեր չգիտակցված կամ ենթագիտակցական մեղքի զգացողություն ունեն։ Գիտեք որ առումով, իրենք ընտրել են Նիկոլ Փաշինյանին։ Հիմա տեսել են հետևանքները, բայց չեն ուզում իրենց բարձրաձայն խոստովանել, որովհետև եթե խոստովանեն, կստացի որ կիսում են պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի արածների համար։ Իրենք ագրեսիվ պաշտպանում են իրենց ընտրությունը, ոչ թե Նիկոլ Փաշինյանին։ Հասկանալի։ Իրենց ընտրությունը, բայց ես այդ մարդկանց եմ հենց կոչ անում, որ եթե դուք սխալվել եք, մի վախեցեք այդ սխալեք։ Համարեք, որ ես ձեզ հետ միասին սխալվել եմ։ Սխալը, կրկնեմ, մեղք չէ, մարդը սխալական է, բոլորս է սխալներ գործում ենք, բայց սխալը գործել, դրա հետևանքները տեսնել եւ չփորձել այդ սխալը ուղղելը, այ դա արդեն մեղք է եւ սեփական անձի նկատմամբ եւ պետության նկատմամբ։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք ինքներս էլ մեր ձեռքը պետք է վերստենք իշխանության ձևավորումը։ Վազգեն Մանուկյանին որպես փոխադարձ ընդունելի, փոխադարձ կոմպրոմիսի առարկա, որպես ինքը եւ իր կերպարով եւ հայ-ռուսական հարաբերությունների առումով բոլոր հարցերով խնդիրներ ունի լուծելու եւ ինչ որ առումով այստեղ նաեւ արդարության վերականգնման հարց կա 96 թվականից ուրեմն գողացվել է ժողովրդի քվեն եւ այդ ժողովրդի քվեի մարմնավորումը Վազգեն Մանուկյանն է։ Շատ լավ, հիմա ինքը պետք է այդ սիմվոլիզմը վերականգնել, որովհետեւ կա տեսակետ նաեւ որ 95-96 թվականի ինտրակեղծիքներով դրվեց հետագա խնդիրների հիմքերը Հայաստանի։ Հիմա մենք պետք է հետ բերենք այդ վիճակը, ժողովրդին տանք ընտրության հնարավորություն։ Տեսեք, ես չեմ ասում որ վաղը պետք է լինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետեւ տեսեք 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը օգտագործելով էյֆորիկ մթնոլորտը կազմակերպեց ընտրություններ, որը իդեպ ընտրակեղծիքներով է եղել նաև։ Բայց այդ էյֆորիայի մեջ դա չի ֆիքսվել։ Որտեղ մթնոլորտը այդ մեկ տարի հետո պետք է ես չեմ ուզում որ մենք օրինակ ատելության ֆոնով իրականացնենք ընտրությունները, թող մեկ տարի հանդարտվի վիճակը։ Տնտեսություն, քաղաքական դաշտ, ընտրական օրենսգրքի փոփոխություն, կառավարության գործունեություն, սոցիալ-տնտեսական իրավիճակի հետ կապված, գերիներ, զոհեր, փախստականներ, ի վերջո հանդարտի մթնոլորտը փոխվի նոր մենք գնանք։ Շատ լավ, պարոն Թևանյան, տեսեք, այդուհանդերձ Նիկոլ Փաշինյանը կարճած է այդ վարչապետական աթոռից, նա չի հեռանում։ Երկրում սկսվել են անհնազանդության բազմաբնույթ տարատեսակ ակցիաներ։ Նախ երբ կհեռանա Նիկոլ Փաշինյանը եւ ինչ զարգացումների սպասել այս լարված իրավիճակում առաջիկայում։ Ես կասկած չունեմ որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Ընդ որում շատ մոտ ապագայում։ Չունեմ այդ կասկածը։ Բայց մենք տեսնում ենք որ նա կարճած է, չէ՞, դատորից։ Գիտեք, այդպեսի շատ մարդիկ են կարճած եղել։ Հիմքը մեր ժողովրդի ոտքի կանգնելն է։ Մեր ժողովուրդը պետք է ոտքի կանգնի։ Եվ ինքը կանգնի։ Մարդկանց շփոթության մեջ են գցել եւ այլն։ Այդ բոլորը կանցնի կգնա։ Ես հասկանում եմ մարդիկ շոկի մեջ են նաեւ, սքի մեջ են, ցավ են ապրում եւ ամենավտանգավոր բանը որ տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի գործունեության եւ հատկապես այդ պատերազմական գործողությունների արդյունքում դա մեր պետության ամենակայացած ինստիտուտի հանդեպ լեգիտիմության ընկալման զրոյացումներ, խոսքս բանակի մասին է։ Մենք 90-ականներից սկսած միշտ բողոքել ենք իշխանություններից, կոռուպցիա, թալան եւ այլն, եւ իդեպ ասեմ, այն որ ասում են նախկին, ներկա, ուրեմն բոլոր նրանք, ովքեր հետևել են իմ գործունեությանը, դուք էլ թույլ չեք տա որ խաբեմ, նախորդ իշխանությունների թիվ 1, տեսեք չեմ ասում հիմնականներից մեկը,
թիվ 1 քննադատողը եղել եմ ես։ Բայց ես հիմա այդ կեղծ բաժանումները չեմ դնում նախքին ներկա։ Մենք պետք է նայենք ովքեր են կարող աշխատանք իրականացնել, ովքեր են անկարող։ Նախկինում կային բարքեր, որոնք քննադատվել են, ներքին եւ արտաքին քաղաքականություն, որ քննադատվել են, բայց այն դրականը, որ մենք ունեցել ենք 30 տարվա ընթացքում, պետք է պահել ու զարգացնել, իսկ այդ բացասականը, որոնք իդեպ խորացրեց Նիկոլ Փաշինյանը, պետք է մի կողմ նետել։ Իրենց հիմնական դրոշակը ո՞րն էր, կոռուպցիան։ Նախ էլ 5 միլիարդի հարցը կպարզվի այդ հանձնաժողովով։ Դա արդեն, այսպես ասած, համազգային հակապետական կոռուպցիայի երևույթ կլինի, եթե բացահայտվի, բայց ես անկեղծորեն չեմ ուզում հավատալ եւ մինչեւ հիմա էլ չեմ հավատում, որ այդպես փողով ծախել են։ Պայմանավորված պատերազմ են արել, ինչպես ասել, պայմանավորված պատերազմ էր 16 թվականի ապրիլը։ Եթե մարդը տես տերմին է օգտագործում, որ ինքն էլ է հակված նման բանի, որ իր մտքով անցնում է, որ կարելի է պայմանավորվել, հանձնել եւ այլն։ Մի խոսքով, կոռուպցիայի հսկայական դրսևորում էր նաև այս պատերազմը, որը մենք տեսանք, թե ինչ զենքեր են առել, ինչ գներով, ինչ ատկատներով, բազմաթիվ մեղադրանքներ են հնչել, ոչ մեկին պատասխան չի եղել։ Սկսած այդ ծխախոտների արտահանումից, ապօրինի, վերջացած զենքերի գնումները։ Այսինքն այս մարդիկ ով իրենք իրավունք չունեն խոսել կոռուպցիայից։ Մի հատ դրոշ ունեին կոռուպցիոն, այն էլ պարզվեց Սամվել Ալեքսանյանը իրենց բիզնեսի, այսպես ասած, ռահվիրան է, որպես նմուշ, հեղափոխության սիմվոլ է դարձավ Սամվել Ալեքսանյանը, հայտնի շաքարասեր ազնվորությունը։ Ուրեմն ինքը քննադատում էր, չէ՞, ասում էր լֆիկական Օսվենցիմից ազատագրենք, բան, հետո միանգամից ինքը դարձավ սիվ, այսինքն այդ թեման էլ իրանց մոտ պրծավ, ավարտվեց։ Այս առումով։ Հիմա իրենք ոչ մի կոդ չունեն, որ պահվի։ Այս բողոքի գործողությունները չեն ընդհատվելու։ Եթե իրենք հույս ունեն մի օր, երկու օր, չէ։ Բայց մենք էլ պետք է շատ արագ անենք, որտեղ պետությունը ամեն օր փոքրանում է, բառից բուն իմաստով։ Երեք չառաջ օրը ադրբեջանցիները Սյունիքում էլի 800 մետր առաջ են եկել։ Լրիվ անտերանոց է երկրում, ժողովուրդ իշխանություն չկա։ Չկա իշխանություն, չի զբաղվում։ Այս մարդը եկել էր, որպեսզի հանձնել։ Խաբել են մեզ էլի 2018 թվականին։ Հիշում եք 2018 թվականի սիմվոլը որն էր։ Բաց ձեռքերի։ Այս բաց ձեռքերը բլեֆն էր։ Այս դեմքով մարդիկ հանձնվում են, պլեն են ընկնում։ Մենք այդ հայ ժողովրդին ասում են մի հատ բոլորը ձեռքի հետ վեր բարձրացրեք, որ թուրք-ադրբեջանական զույգին պլեն ընկնենք, գերի ընկնենք։ Սա հանձնվելու նշան է։ Սա պարակտելու նշան է, բռունցք, միասնություն, միասին պայքարելու սիմվոլը փոխարինել մասնատված հասարակությամբ։ Ասեցին եկեք հանձնվենք։ Մի հատ էլ Ֆիրդուս նոցից մայկա առան հագցրեցին, ասին դու Մոնթեի, ասենք, կլոնն ես։ Հայ ժողովրդին սիմվոլիզմի առումով ես անկեղծորեն ցավ եմ ապրում եւ մենք պետք է պատասխանը տանք թուրքական այս գործնեության։ Սա Սորոսա թուրքական գործնեության հետևանք է այս պարտությունը, որ մենք կրել ենք եւ հիմա ամեն օր, եթե մենք չենք փոխում այս իշխանությանը եւ իրավիճակը չենք կայունացնում, մեր թշնամիները գիտեն, չէ, իրանք ում են հավաքագրել, ինչ են իրականացրել, ինչպես է գործում իրենց ցանցը, գիտեն, չէ, բայց իրանք են հետևում։ Ասում են, հələ տեսնենք այս ժողովուրդը էլ մինչև որ աստիճանի կարող է անկում ունենալ։ Օգտագործենք, ոչնչացնենք մինչև վերջ։ Լավ, ինքնապահպանման բնազդից ելնելով պետք է հասկանալ, որ կապիտուլյացիա կնքած մարդը չի կարող մնալ իշխանության ղեկին։ Չի կարող։ Վիրավորական է, ինտելեկտուալ վիրավորանք եմ ես ապրում, երբ որ ասում են, բա լավ, եթե Նիկոլը գնա բաղով, հիմա այդ բաղովի անունն է տրվեցին, Վազգեն Մանուկյան, թող ինձ ների պարոն Մանուկյանը, եթե ես իրանց համատում եմ, ակնհայտ այդտեղ համատելու սարերի ձորերի տարբերություն կա, նրա անցած ճանապարհը, նրա կրթությունը եւ մյուսինը։ Իր փորձառությունը եւ այլն։ Այսինքն, որպես ամփոփում կարծում եք պետք է շարունակվեն այս անհնազանդության ակցիաները եւ Նիկոլ Փաշինյանը, ահա, շուտով զիջի իր տեղը Վազգեն Մանուկյանին։ Համազգային համախմբման միջոցով հասնել նրան, որ ազգային ժողովում առանց ցնցումների, այդ թվում եւ իմ քայլը խմբակցության ներկայացուցիչների միջոցով հերացվի կամ ինքը հրաժարական տա կամ իմպիչմենտի գործընթաց սկսվի վարչապետի հանդեպ եւ ընտրենք նոր վարչապետ, պայմանավորվենք ժամանակավոր կառավարության խաղի կանոնները, այդ թվում եւ մյուս ֆրակցիաների հետ, բոլորի հետ։ Դե Բարգավաճ Հայաստանը գիտեք ինքը միացած է համաժողովրդական շարժմանը, այստեղ մնում է լուսավորը։
Լուսավոր Հայաստանը եւ իմ քայլ Լուսավոր Հայաստանը միշտ բնավորություն ունի հեղափոխությանն անց 5 միանում է։ Հիմա եթե սպասում են անց 5 լինի նոր միանան, ոչինչ, կարելի է մի կերպ մարսել։ Բայց այստեղ կարևորը կայունացման ֆունկցիա կարող են կատարել նաեւ իմ քայլի ներկայացուցիչները, բայց ամենաթիվ մեկ գործոնը ժողովուրդն է։ Ի վերջո ժողովուրդը պետք է ընտրություն կատարի։ Ինքը ուզում է ապրել թուրքական լծի տակ, թե փորձել ի վերջո հայկական կենտրոն, հայաստանակենտրոն քաղաքականություն իրականացնել։ Մեր ժողովուրդն է որոշելու ի վերջո։ Եթե ես որպես քաղաքացի ամեն ինչ անելու եմ, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնեմ, եւ ես համոզված եմ, որ հասնելու եմ այդ նպատակին։ Բայց ես կուզենամ, որ մեր ժողովրդի լայն զանգվածները ավելի շուտ ոտքի կանգնեն եւ ավելի անցնցում լինի, ինչքան ժողովուրդը լինի շատ, ինչքան լինի համախմբված, այնքան անցնցում կլինեն process-ները։ Ինչքան լինի փոքր, այնքան ցավալի ցնցում է, բայց ես համոզված եմ մեր հաջողությամբ մենք ամեն օրն ու ժամը պետք է ուրեմն գնահատենք եւ մենք հսկայական անելիքներ ունենք, մենք ինչի հետևից ենք ընկել։ Մի հատ Նիկոլ Փաշինյանի։ Շնորհակալ եմ զրույցի համար, կհետևենք հետագա ընթացքին զարգացումների։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էինք Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։